Հարգելի գործընկերներ, Գագիկ Ջանգիրյանին շատերս ճանաչում կամ հիշում ենք որպես գլխավոր դատախազի տեղակալ, ավելի շատ որպես զինվորական դատախազ, 2000 սերնդին նա հայտնի է որպես հստակ դիրքորոշում ունեցող անձնավորություն, ով իր տակ աշխատասենյակը փոխել է բանտախցի հետ, սակայն չի լռել երկրում կատարվող ապօրինությունների մասին, չի հանդուրժել, երբ իր խոսքերը պիտի մեջ բերեմ, հանցագործները դարձել են վկա, իսկ տուժողները մեղադրյալ։ Սակայն ես այսօր կխոսեմ Գագիկ Ջանգիրյանի որպես դատաիրավական համակարգի հիմնադիրներից մեկի մասին։ Չգիտեմ, ովքեր են ծանոթ 1995 և 2012 թվականներին նրա կողմից մասնագիտական և լայն հանրությանը ներկայացված դատաիրավական բարեփոխումների հայեցակարգերին, սակայն կցանկանայի այսօր կարևորել դրանց դերը մեր երկրի դատական իրավապահ համակարգերի կայացման գործում։ Խորհրդային հասարակարգից անցումը իսկապես առաջ էր բերել դատական նոր իշխանության կազմավորման, իրավապահ նոր համակարգի ստեղծման բարդ խնդիրներ։ Շատ կարճ 2-3 տարվա ընթացքում մշակվել և ներկայացվել է մի նոր համակարգ, որը մինչ օրս գործում է և գոցե թե անխափան կգործեր, եթե վերջին 20 տարիների դրանք դատական իշխանություն, դատախազություն, նախաքննական մարմիններ, ոստիկանություն, ազգային անվտանգության մարմիններ չծառայեցվեր օրվա իշխանությանը, չդառնար նրա հլու հնազանդ կամակատարը։ Այնուամենայնիվ, մինչ այդ արատավոր պրակտիկան զրոյից ստեղծվեց դատական նոր համակարգը, անցում կատարելով Գերագույն դատարանի համակարգից երաստիճան դատական համակարգի և գուցե ոչ ամբողջական անկախ, այնուամենայնիվ մրցակցային դատարանի։ Սա հատկապես եմ նշում, քանի որ վերջին շրջանում մասնագիտական հանրույթում կրկին դատական համակարգի կառուցվածքի վերաբերյալ կան տարբեր մոտեցումներ, և Գագիկ Ջանգիրյանի որպես բարձագույն դատական խորհրդի անդամի մասնակցությունը այդ մասնագիտական քննարկումներին վստահաբար օգտակար կլինի։ Վստահ եմ, օգտակար կլինի նաև սպասվող սահմանադրական բարեփոխումների ընթացքում, հաշվի առնելով նրա ահռելի փորձը և նրա մասնակցությունը նախորդ սահմանադրությունների մշակման ընթացքում սահմանադրական հանձնաժողովների աշխատանքներին։ Եթե հաշվի առնենք, թե ինչ դժվարությամբ է մեզ տրվել այս խնդիրների, շատ խնդիրների լուծում այս 2.5 տարվա ընթացքում, կպատկերացնենք, թե ինչ ահռելի աշխատանք է կատարվել 90-ականներին, ըստ էության ոչինչից ստեղծելով ամբողջական դատաիրավական համակարգ, և ժամանակակիցները այդ գործընթացներին ծանոթ բազմաթիվ մասնագետներ անուրանալի են համարում Գագիկ Ջանգիրյանի դերակատարումը թե իրավաստեղծ, թե պրակտիկ գործունեության մեջ։ Անհրաժեշտ եմ համարում նաև անդրադառնալ Գագիկ Ջանգիրյանի 2012 թվականի հրապարակած հայեցակարգին, մասնավորապես իմ գործընկեր իրավաբան պատգամավորները և նաև կառավարության անդամները ցանկալի կլիներ, որ ծանոթանային այս մասնագիտական փաստաթղթին։ Համաձված եմ, որ բազմաթիվ օրինակներ կարող են և գուցե անհրաժեշտ է, որ կիրառենք այսօր, և ըստաբար շատ լավ հնարավորություն ենք ստեղծում, որ պարոն Ջանգիրյանը ընտրվելով բարձրագույն դատական խորհրդի անդամի պաշտոնում, հենց ինքը իր մասնակցությունը ունենա և այդ առաջարկները ներկայացնի, ինչու՞ չէ նաև պաշտպանի բարեփոխումների ընթացքում։ Մասնավորապես ես կուզենայի, որպեսզի ուշադրություն դարձվեր դատարանակազմության վերաբերյալ նրա առաջարկին։ Առաջարկվող լուծումները դատարանները բեռնաթափելու, նաև այդ միջոցով դատարանների աշխատանքը ավելի արդյունավետ դարձնելու, դատարանները երիտասարդացնելու, սահուն սերնդափոխություն իրականացնելու, իսկ փորձառու դատավորների գիտելիքները, մասնագիտական հմտությունները լավագույնս օգտագործելու մեխանիզմների մի ամբողջ համակարգ է դրված այդ հայեցակարգում։ Ընդ որում, թե քրեական, թե քաղաքացիական դատավորությունների ոլորտում, որից գուցե անհրաժեշտ է օգտվել։ Առնվազն այդ հայեցակարգը պետք է դառնա մասնագիտական քննարկումների առարկա։ Որպես ոլորտի հիմնական օրենսդրության նախագծող, Ջանգիրյանը գուցե տարիների հեռավորության վրա ավելի լավ է պատկերացրել նորացման անհրաժեշտությունը և առաջարկվող հայեցակարգում նրա առաջարկները այդ մարմինների բարեփոխումների վերաբերյալ նույնպես կարող է և պետք է դառնան մասնագիտական ուսումնասիրությունների առարկա։ Նշեմ նաև, որ 5-րդ գումարման ընթացքում բախտ եմ ունեցել աշխատել պարոն Ջանգիրյանի հետ և ականատես եմ եղել նրա գործուն մասնակցությամբ բազմաթիվ կարևոր օրենսգրքերի և օրենքների մշակմանը, և կարող եմ փաստել, որ ներդրումը ահռելի եղել նաև օրենսդիր աշխատանքում։
Կարծում եմ, որ Գագիկ Ջանգիրյանը որպես օրինաստեղծ, որպես տեսաբան գիտնական, որպես հսկայական փորձ ունեցող պրակտիկ, անհրաժեշտությունը մեր դատական իրավական համակարգում, և ես վստահ եմ, որ մենք կողմ կքվյարկենք գիտելիքի և հմտության համադրման օգտին, և սա չի դիտարկվի որպես բացառապես անձի օգտին կատարվող քվյարկություն։ Շնորհակալություն։